Խորհուրդ է տվել Հայաստանի Հանրապետության վաստակավոր բժիշկ բարերար երջանկահիշատակ Կարլեն Եսայանը իր միակ դստերը, Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկ սոնոգրաֆիստ, Երևանի պետական բժշկական համալսարանի ճառագայթային ախտորոշման ամբիոնի դասախոս բժշկական գիտությունների տեխնացու Նունե Եսայանի մանկության տարիներին, որով էլ առաջնորդվում է մինչ օրս Հիպոկրատի երդվյալը, որն է բժշկու ստացած ամենատպավորիչ նվերը, որ ոլորտում կտեսնեինք նրան, եթե չընտրեր բժշկի մասնագիտությունը, և վերջապես, ինչ խորհուրդ կտար այսօր կայացած բժիշկը 20-ամյա աղջնակ Նունեին։ Բլից հարցեր Հիպոկրատի նվիրյալին շարքի շրջանակում բացահայտել ենք հայտնի մասնագետին բժշկությունից դուրս։ Ձեր ստացած ամենատպավորիչ նվերը։ Ես ընդհանական նվերներին այդքան տեղիք չեմ տալիս։ Ինձ համար ամենամեծ նվերը դա հիվանդի էմոցիաներն են։ Եվ նման տպավորիչ նվերներ լավ էմոցիաներով հիվանել շատ են եղել։ Դպրոցում ձեր ամենաչսիրած առարկան։ Մաթեմատիկան։ Մանկության վախերը։ Մանկության վախեր երբեք չեմ ունեցել, բոլորը զարմանում են դրանից, բայց ես վախ ասած հասկացողությունը երբևիցե չեմ ունեցել։ Միակ վախը իմ մանկության դա եղել է ծնողներիս կորցնելը, որ եթե անգամ երազիս տեսնում էի, որ իմ ծնողս հիվանդ է, ես դրանից սարսափահարվել էի թվում։ Բժշկուհի հաջորդ հարցը վերաբերում է ծնողներին, մասնավորապես մեր հետևորդները, ձեր պացիենտները եւ առհասարակ Հայաստանում եւ Հայաստանից դուրս բոլորը գիտեն, որ դուք Հայաստանի Հանրապետության վաստակավոր բժիշկ երջանկահիշատակ Կարլեն Եսայանի միակ դուստրն եք։ Ինչ խորհուրդ է տվել ձեր հայրիկը մանկության տարիներին ձեզ, որով առաջնորդում եք մինչ օրս։ Խորհուրդներ շատ է տվել հայրս մեզ, որոնցից մի քանիսը կներկայացնեմ։ Հայրիկիս հետ խոսալը ինձ համար մեծ բավականություն էր եւ մեծ ուժ էր տալիս։ Հայրս ուներ խոսքի ուժ, որով ինքը կարողանում էր մեզ ճիշտ առաջնորդել ուղղորդել կյանքում, և անհնարինը իրեն հետ զրուցելուց հետո դառնում էր հնարավոր, որովհետև ինքը հավատացնում էր քեզ, քո ուժերի մեջ, հավատացնում էր, որ դժվար ոչինչ չկա, միայն դու պետք է հավատաս, որ դա դժվար չէ, և կատարես այդ ամենը։ Հայրս ամեն ինչի մեջ մաքրություններ սիրում, ամեն ինչի մեջ, ասում էր մարդու խիղճը պետք է մաքուր լինի, որպեսզի գլուխը կարողանա հանգիստ բարձին դնի և քնի, և նույն ձևով մեզ էր հորդորում։ Մաքրությունը սիրում էր և խոսքի մեջ, և մարդկության մեջ, և գործողությունների մեջ, և ամեն հարցում։ Հայրիկիս խոսքը այնքան ուժեղ էր, որ անգամ տղաներս են հիշում ու կարոտում այն օրերը, որոնք անց են կացրել պապիկի հետ։ Հայրս ասում էր, որ երբեք չպետք է նախանձել, չարախոսել, բամբասել, որովհետև դրանք իջեցնում են ոչ թե դիմացինին, այլ անձամբ իջեցնում են այն մարդուն, որը որ առաջնորդվում է դրանով։ Երբ ասում էի հայրիկ, զանգում էի Ռուսաստանից, ասում էի, գիտես պապ, այս հենց հարցի հետ եմ առնչվել, շատ նախանց, շատ չար մարդ եմ, ասում էր, այդ մարդը սիրո կարիք ունի, փորձիր ուղղակի լավ վերաբերվել իրեն հետ, ինչքան լավ վերաբերվես, այնքան իրեն մոտ ինքը կամաչի իր վատ արածներից։ Ինչպես են բնորոշում ձեզ ձեր մտերիմները։ Թող մտերիմները իրենք բնորոշեն։ Այսօր կայացած Նունե Եսայանը ինչ խորհուրդ կտար 20-ամյա Նունեին տարիներ անց։ 20-ամյա Նունեն չի էլ փոխվել։ Ես ինձ խորհուրդ կտայի այդքան չհավատալ ու չնվիրվել մարդկանց։ Որ ոլորտում ձեզ կտեսնեինք, եթե չընտրեիք բժշկի մասնագիտությունը։ Հայրիկս չէր սիրում, որ ես դա բարձրաձայնում էի, բայց ես շատ վաղուց շատ եմ սիրել թատերական ոլորտը։ Եվ վերջում ձեր կյանքի կարգախոսը։ Լինես հովիվ թե գիտնական, միշտ եղիր մարդիսկական։ Շնորհակալ եմ։